բանակը ձեր տունն է, երկու տարի ձեր տունն է, ինչ լինի, չլինի, հաշվեցեք ձեր տանը։ Նախ միջե մեր այս միջոցառումը սկսելը, ասեմ, որ հրամանատարներին կհաշվեք ձեր հայրերը, ձեր ավակ եղբայրները։ Եթե տանն է լի, եթե սխալ բան ես անում, պատժում ես, ճիշտ է, հայրը ջղայնանում ա, մայրը ջղայնանում ա, եթե լավ բան ես անում, ուզում ա քեզ համար մի հագուստ արի, մի լավ ուտելի քարնի, ահա այդպես է։ Ուրեմն ձեր կյանքի ամենապատասխանատու դպրոցը դա բանակն է, դա հայոց բանակն է, երկու տարի դուք բանակում կոպվեք, կամրապտվեք, մեր հայրենիքին կդառնաք պահապան, թիկունք, պաշտպան, ամենագլխավորը արիացած, մարդ դառնած, ինչ իմանամ, խրախուսված կգնաք, զինվորից դառնում են գեներալ։ Հիմա սկսենք մեր թանգարանի մասին մի քիչ պատմել, քանի որ մտնում արդեն 10-րդ տարի, որ լավագույն շարադրության մրցույթը հայտարարել, միշտ հայրենասիրական շարադրություն է, բոլոր զորամասերից մասնակցում են, մեզ շատ հմուտ, լավ, խելոք զինվորներ ունեն։ Հիմա ես հավատում եմ, որ դուք էլ ավելի լավ է մեկ անգամ աչքով տեսնել ականջովս, կամ հազար անգամ որևէ տեղից կարդալ։ Հիմա դե տեսեք, այս թանգարանը, Հուշատ թանգարանը առաջացել է արցախյան պատերազմից, այն նայում եք, տղաները դեր արցախյան պատերազմից տուն չէ եկել։ Հիմա արանքը բացեք, նայեք բոլորը սիմվոլիկ պատկերներով, այն նայեք, թանգարանի գլխավոր, Հուշատ թանգարանի մեծ սրահի գլխավոր պատը, տեսեք, արծիվի տեսք է, թևերը բացած, այդ տեսնում եք, դոշի քարտեզը, հայերեն, անգլերեն լեզուներով արցախի քարտեզը, վերևից մեր ղեկավարությունն է, երկու կողմից մեր կաթոլիկներն են, Գարեգի երկրորդը, այս կողմից է Պարքևսը, Թազանը, այդ տեսնում եք, աջ ու ձախ թևերին տարբեր հավագործակցություններ, տարբեր երկրների հետ, ընդհանուր միջև Ադրբեջանը, այն նաև Ավազգասան, Ադրբեջան, Վերա Գրիգորյան, Ղարաբաղ, Կլազեն, Բերման, ուրեմն Գերմանիա։ Մենք համագործակցում ենք, նաև կա Թիֆլիսից, Պատա Զաքարաշվելի, Վրացակասսից, կա նաև Մոսկվայից, Սվետլանա Գանուշկինա, որոնք շուտով կգան, արդեն տեղեկացրել են մեզ։ Կա նաև արտասահմանյան կազմակերպությունների հետ համագործակցում։ Այդ տեսեք, տղաների նկարները այդ բենակ արկարքով, բայց զինվորի, նայեք, Խաչը, նայեք, զինվորներ ջան, նայեք, Խաչը արեք տեսեք, Հիսուսը, այդ տեսեք, տեսեք մոր կերպան, տեսնում եք, առջևի մասը, ձեռքերը բարձրացրած, գլուխը, առաջին այդ տեսեք, աղոթող մայրը, Խաչը կերպանը տեսեք, այդ տեսեք, կինը, հորը մեծ երեխան մեկը գրկի, մեկը հավասարեցրած, կարոտով սպասում, ինքը հղի է, Գորամուսինը առայ կորը, այդ տեսեք հաջորդ մասը, այդը, ֆակելի տեսք է տված, ուրեմն, աննահ է սխրանք քոզի, որ բոլորի համար պատրաստված է, փոքրիկ գիրք որոշում, բոլորի կեսագրությունները կա, ազնական գործի համարը կա, և մեկական փոքրիկ բանաստեղծություն։ Այս հատ տեսեք երկու պատվոպահակներ Հայաստանի Արցախի դրոշները կենդրել։ Տեսեք, ամեն մեկից մի մասուր կա, մի հուշ կա, մի հիշատակ կա, այս հատ տեսեք, հաղթանակած մակետը, զինվորը շղթայված, աստու հրեշտակը մոր կերպարանքով գալիս է, որ կտրի շղթան զինվորին ազատի գերությունից, այս մասը տեսեք, զենքեր, դե սիրելի զինվորը, պիտի ասեմ, որ ցավոք ես էլ այդպիսի մայր է, միակ առուզ ավակս դեր արցախյան պատերազմից տուն չի եկել, ահա տեսեք, իրա հարսանեկը, իրա լեգենդար հրամանատար Բեկոր Ղուլյանին, այսինքն Աշոտ Ղուլյանին, ասկոլկայի երեզմանին գնացել են հարգանքի տուր, իրա վերջին մարտից առաջ էր, այդ տեսեք, սա մեր աղոտքի այգին է, ամեն ուրբաթոր գալիս են անհայտների հարազատները, մոմեր են վառում Արցախի անկախության ամրապնդման, մեր խաղաղության կայունության և մեր անհայտ կորած ազատամարտիկների, ամուսիների, եղբայրների, որդիների ճակատագրի պարզման համար։ Ահա այս մասը տեսեք, Արաբու ջոկատ, ամենամեր ջոկատը այստեղ է, անհայտ կորել, 1992 թվականի հունիսի 29-ին Մարտակերտի շրջանի Հասանգայա տարածքում, Ղարաբաղում, Արցախի Հանրապետությունում ազգային ժողովը օրենք ընդունեց, հետո մայր Հայաստանում, հունիսի 29-ը համարում է անհայտ կորած ազատամարտիկների հիշատակի օր, և Արցախում, և Հայաստանում
ինչը միշտ պաշտոնապես բարձր մակարդակով նշում է։ Այս մասը նայեք, տեսեք էլի սիմվոլիկ։ Տեսեք, տարբեր շրջաններից, տարբեր հասակի տղաներ, տարբեր բանտերում նրանց կյանքը շրջում է, այ տեսեք, լրիվ տարբեր է, տեսնում եք, եվ չափեր է, եվ իրանց գոյում, եվ գույներ է, սաղ տարբեր։ Սիտը պախ մի պախ կագյա, ահա, խնդրեմ, Հիսուսում կյանքի հարություն, ահա, ինչ կա ես սրահում, ինչ հարցեր ունե Են որը զիմորներից մեկը երկ ես։ Դիտին էրա, մեկ։ Գնում եք, հա։ Չէ, չէ։ Ելի երկում եմ, բայց էր ծալոտ ալ։ Միոքի չէ, երկոյք են երկելով, իրար բաստալով։ Մեկ ռոպե։ Իրանց իրար կարող հարցերին, հարցերի տան։ Հարցերի։ Զիմորներից մեկը Քարամյանը դիտի ասեմ արտագծով տեղականն է, փող գնդապետ Լեռնիկ Քարամյանը, 8-րդ մոտո հրաձգային առանձին գումարտակի, հա, ծորեք ասել էլի, ոչ չգիտի ասել, ոչ, ուրեմն զիմոր ենքան լավ էր, զանգեցի ես հրամահատար իմ բաց թողեցի, անցած կիրակի օր Ասկերյանի, այսինքն 4-րդ պաշտպանական շրջանի 25-ամյակներ տարեդարձը, զինվորին վերցրի տարի, մշակութային ծրագիր, 300 զինվորների համար նվերներ եք պատրաստել, հետո մեր մեդալից տվեցին, պատվոգրերա, շնորհակալագրերա, դե ինչ անեմ, մատոցման ձևը չկա են տիսին, ասում են երեք ծույստվան գոյամարդի, ես չեմ նա Ովա երկում էր, հետո մեկ նլա, չէ լինելով։ Հետո գորնա։ Դելուս մի։ Մուտքիշ էր խաղաքնա, ձեր արցախ աշխատը, Սահմանի թուպնե տիհե, ապրի երկուս մուտքիշ էին, Թշնամին էր հարձակվեց կրի տեպին, հերոսները, Հողը հանյան բահելով, դուքացին, որ կրիվ տեպիր, պայքարեցիր հերոսաբար, կողքի կագնաց հայ ժողովուրդ, հայ կամավով ու հեկրաբար, կրիվ տվին հերոսները, հողը հանյան բահելով, դուքացին, որ Ասա, հանգիստ ասա։ Իրիկ նակատ ուսյա եկա, տանը սիրալ ուսյա եկա, սոր մին կորև էր վարանի, գիտա սրտել ուսյա եկա, Ora ho appannata appunto cucino ta Ora ho Ես գալից եմ ես որտեղի։ Ես երկի չեմ, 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 չեմ
Ապրիս, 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 ազար երանի կողորդում որով։